6 տարի ամերիկյան զինվաճուժելում եւ 16 տարի ոստիկանության համակարգում Ալեքս Գրիգորյանին հաջողվել է մեծ պատասխանատվությամբ կատարել իր արչեվ դրված խնդիրները։ 2003 թվականին ամերիկյան զինվաճուժերի կազմում նա ծառայության է մեկնել Իրաք, 6 ամիս անց վերադարձել է եւ աշխատանքի անցել Գլենդելի ոստիկանության համակարգում, որտեղ աշխատում է արդեն 16 տարի։ Գլենդելի ոստիկանությունում տոնական մթնոլորտ է հանդիսավոր արարողությամբ ողջունում են համակարգում նորեկներին, ինչպես նաև ոստիկանության բարձր աստիճանի արժանացած աշխատակիցներին, նրանց թվում է Ալեքս Գրիգորյանը, ում շնորվեց լեյտենանտի բարձր կոչում։ Նշենք, որ Գլենդելի ոստիկանությունում ընդամենը 12 լեյտենանտ կա, նրանցից մեկը այսուհետ Ալեքս Գրիգորյանն է։ Ոստիկանապետը բարձր է գնահատում Գրիգորյանի ծառայությունը համակարգում, նշելով, որ նրան հաջողվել է դառնալ օրինակ ամենաբարդ իրավիճակներում խնդիրները լուծելու պատասխանատվությամբ։ Այսօր մենք ողջունում ենք համակարգում նոր ծառայության անցած, ինչպես նաև բարձր կոչումների արժանացած ոստիկաններին, նրանց թվում է Ալեքս Գրիգորյանը, ով ոստիկանության համակարգում մեծ հաջողությունների է հասել։ Գլենդելի ոստիկանությունում աշխատող ոստիկանների շուրջ 15% ազգությամբ հայեր են։ Մենք կարևորում ենք տարբեր համայնքների անվտանգության ապահովումն ու պաշտպանությունը։ Ընտանիքի անդամները մի փոքր հուզված են, բայց հպարտ մայրն ու կինը սկզբում դժվարությամբ, բայց այժմ համակերպվել են ոստիկանի բարդ աշխատանքը կատարելու Ալեքսի որոշմանը։ Դժվար գործ է եւ վտանգավոր գործ է, բայց 10 տարի փսակված ենք, so արդեն practice ունեմ, առաջ շատ վախանալի էր, որտեվ չես իմանում ինչ անելու ամեն օր, եւ especially հիմա, որ դժվար է փոլիսելն, բայց sober am, I mean dijvara amener vretma gordi ev uniforma haknuma, but shat orakhem ev shat proud am vor hasera es bashtona. He achieved exactly what he wanted. Ինձ համար այսօր շատ հուզիչ օր է տեսնել իմ որդուն ոստիկանության համակարգում բարձր կոչման արժանանալիս։ Սկզբում դժվարությամբ, բայց հետագայում համակերպվեցինք նրանախնդրած մասնագիտության հետ, եւ այժմ ուրախ ենք, որ Ալեքսը կարողանում է ծառայել համայնքին։ Բազմաթիվ շնորհավորանքներից եւ նոր պաշտոնում առաջին մաղթանքներից հետո Ալեքս Գրիգորյանն ասաց, որ շարունակելու է մեծ սիրով եւ պատասխանատվությամբ ծառայել այն քաղաքում, ուր մեծացել է։ Ինձ համար շատ հուզիչ օր է այսօր, ես ծնվել եւ մեծացել եմ Գլենդելում, ուրախ եմ, որ կարողացել եմ ծառայել համայնքին, խոսելով հայերեն եւ հասկանալով հայերի մշակույթը, ինձ դա շատ է օգնել ամենաբարդ իրավիճակներում քաղաքացիների անվտանգությունն ապահովելու համար։ Երբեմն շատ վտանգավոր է աշխատել ոստիկան, բայց կարևոր է, որ կարողանում ես օգնել մարդկանց, պաշտպանել նրանց, երբ նրանք քո կարիքը զգում են։ Ես երբեք չեմ զղջացել իմ ընտրած մասնագիտության համար։ Ամեն օր ես տուն եմ գնում եւ պատում ընտանիքի անդամներին, ինձ հետ պատահածի եւ այն մարդկանց մասին, որոնց ես հանդիպել եմ գործի բերումով։ Աշխատանքային փորձառության ընթացքում շատ դեպքեր են ինձ հետ պատահել։ Ամենահիշվողներից է գնացքի կայարանում տեղի ունեցած վթարը, երբ ես առաջիններից էի, որ ժամանեցի դեպքի վայր եւ օգնեցի մեծ թվով քաղաքացիների։ That was very memorable because you know it was very chaotic and I was one of the first people that arrived on scene there. Գերիտասարներին Ալեքսը խորհուրդ է տալիս, եթե ցանկանում են ոստիկան դառնալ, վաղ հասակից զբաղվել նախընտրած մասնագիտության վերաբերյալ գիտելիքների ձեռքբերմամբ եւ մաս կազմել համայնքին ծառայելու տարբեր աշխատանքներին։ Արմինե Ամիրյան, Ամերիկայից, Լոս Անջելես։